Armstrong տարբեր ֆիրմայի լավ ֆլեյտաներ կան։ Armstrong, այո, այդ ամերիկաննա։ Ամերիկան Armstrong, այո։ Բայց իս սովետականը։ Սովետականը դե էներգիկի չի։ Հա։ Խորոչ ընդ ձեզ։ Չունես հարազատ մարդու։ Հա։ Բայց ինչ էր տարբերություն։ Անցյալ անգամ դու ասացիր, որ մի հատ ունեիր վաճառելու սովետական, բայց ասացիր մեր աղջիկը չի կարա նվակել, որովհետև սիստեմը տարբեր է կան դե։ Հա, սիստեմն էր տարբեր, ֆրանսիական սիստեմ չէր, նա գերմանական սիստեմ էր։ Հա, տարբերություն կա։ Այո, ֆրանսիական, հիմա էլ կա մի գործիք, էլի ֆրանսիական սիստեմի, բայց նրա վրա աշխատանք կա, ուղարկել են։ Ուրեմն հիմա եթե ես սովորել եմ ֆլուտ նվակել այստեղ, այո, կարամ ասենք ուրիշ տեսակ ֆլուտ ֆլետայի վրա շատ հեշտ կարելի է փոխվել։ Հա, կփոխվի, պրոբլեմ չի։ Ոչ մի։ Կսովորես, ինչ է տարբերությունը։ Այնտեղ նոթա կա, որ ասենք մի մատը ֆա, ֆաջես, դես տարբեր տարբերություններ կան, էլի, լարվածքի։ Լարվածքի տարբերություններ։ Դու դի քրոմատիկ նվագես ու այդ նոթա։ Հա, քրոմատիկ դի նվագես, ուրեմն այդ քո սովորածը տարբեր կլինի։ Դե սիստեմի հետ կապված է։ Դրա համար ասենք հիմա բոլորը ֆրանսիական սիստեմ են։ Հիմա բոլոր աշխարհում ֆրանսիական սիստեմ է։ Այո, ավելի շատ։ Բայց այստեղ Հայաստանում ինչ են նվակում։ Հայաստանում էլի ֆրանսիական սիստեմ է։ Հիմա ֆրանսիական սիստեմ է, բայց սովետի ժամանակ։ Սովետի ժամանակ գերմանական սիստեմ էր։ Գերմանական սիստեմը տարբեր է։ Տարբեր է մի քիչ։ Հա։ Լավ, դու հիմա որոնց իսկանես եւ ինչ կանով կվաճարես։ Այն մոտս չկա, բայց ունեմ տարբերակներ կա, եթե պետք կլինի արվեստանոց կգա։ Հա, պետք կա։ Այնտեղ նկարանում ենք շարունակ։ Երբ երցանք։ Հա ջան։ Երբ երցանք տեսնենք։ Երբ շաբաթվա մեջ երբ ես ազատ։ Չէ, ես հիմա այսօր կամ վաղ գնում եմ կեսօրից հետո Եղեգնաձոր։ Եղեգնաձոր։ Հա։ Այսօր դեպի բայց եկեք գնանք այս չստան։ Այդ մի գործիկ ամերիկան, որ ասացին ուղարկել են։ Հա։ Ben çıkmam. Nima? Evet.